Հայաստանի 1000 խոշոր հարկ վճարողների ցանկում 2022 թվականի առաջին երրամսյակի տվյալներով 56-րդ հորիզոնականը զբաղեցնում է շինարարության ներմուծում եւ վաճառք իրականացնող Imex Group սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ 3 ամսում ընկերությունն ընդհանուր առմամբ վճարել է 976.654.000 դրամ հարկեր եւ տուրքեր։ Մասնավորապես 833.141.000 դրամ վճարել են հարկերի գծով, 143.513.000 դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 58.156.000 դրամ շահույթ հարկի գծով է վճարել, 222.229.000 դրամ եկամտային հարկի գծով, 583.051.000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով եւ 113.219.000 դրամ այլ հարկեր եւ վճարներ են քարել պետական բյուջեում։